Նախկին պատգամավոր Արթուր Գրիգորյանը վաճառել է ամերիկյան բնակարանն ու 1.5 միլիոն դոլարով առանձնատուն գնել Գլենդելում։ Հանրապետական նախկին պատգամավոր Արթուր Գրիգորյանն անցյալ տարի վաճառել է ամերիկյան իր բնակարանն ու փոխարեն առանձնատուն է ձեռք բերել։ Գույք ձեռք բերելիս և օտարելիս Պաշտոնյան մի քանի անգամ խախտել է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, այդ թվում սահմանադրությունը։ Հիշեցնենք, որ Գրիգորյանը նախկին 2011 թվականից 2018 թվականը ոստիկանապետ աշխատած Վլադիմիր Գասպարյանի փեսան է։ Այս տեղեկությունները ստացվել են Հետք.am-ից։ Եվ այսպես, ըստ տեղեկությունների, Վլադիմիր Գասպարյանի փեսան այդ առանձնատունը ձեռք է վերել հիփոթեկային վարկով, մոտ 800 000 ամերիկյան դոլար հիփոթեկ է ձևակերպել 30 տարով և փաստացի վաճառել է նաև իր բնակարանը։ Հետևաբար, նախկին ազգային ժողովի պատգամավորը, ինչպես հայտնում են, երբ որ ազգային ժողովի պատգամավորը իր հայտարարագրում չի ներկայացրել, որ ինքը Ամերիկայի Միացյալ Նահանգներում ունի բնակարան և իր առանձնատունն էլ վերջերս է ձևակերպվել իր անունով։ Նախքան ազգային ժողովի պատգամավոր դառնալը, Գասպարյանի փեսան եղել է ուղղակի մարզիկ և մարզիչ, հետո դարձել է ազգային ժողովի պատգամավոր, հետո երևի գործերը լավ են ընթացել և կարողացել է այդ տարիներում հիփոթեկներ դասավորել, ձևակերպել Ամերիկայի Միացյալ Նահանգներում և այնտեղ բնակություն հաստատել։ Եվ այս ամեն ինչի մեջ ոնց որ հասկացանք, նաև ներքաշված է Գասպարյանի դուստրը, և այսպես այսպիսով ստեղծվել է մի անօրինականության շղթա։ Իհարկե, Գասպարյանը և իր ընտանիքի անդամները միակը չէին, որ այսպիսի ձևակերպումներով փորձել են խուսափել իրենց գույքի հայտարարագրումից։ Հայաստանի Հանրապետությունում կային լիքը պատգամավորներ Սերժ Սարգսյանի օրոքի հարկե, որոնք ունեցել են մեծ բիզնեսներ և չեն հայտարարագրել իրենց անուններով։ Այն տարիներին Սամվել Ալեքսանյանը ուղղակի քաղաքական գործիչ էր, Գագիկ Ծառուկյանը հիմա էլ է քաղաքական գործիչ մնացել, և այս մարդիկ ասում են, որ իրենք բիզնեսի հետ կապված չեն, իրենք զերծ են բիզնեսից, իրենք քաղաքական գործիչներ են և խորհրդարանում են քաղաքական հարցեր քննարկելու համար։ Սամվել Ալեքսանյանի դեպքում դա այն ժամանակ էլ գիտեինք, որ դա այդպես չէ, բայց հիմա Գագիկ Ծառուկյանի վրա զարմանում ենք, որ դեռ շարունակում են այդ գործելաոճը, որ հայտնվել են խորհրդարանում իրենց բիզնես շահերը պաշտպանելու նպատակով, և որևէ քաղաքական գործընթացի, որը պետք է ժողովրդին, չեն խառնվում։ Նույն է սահմանադրական ընտրություններին, ոչ այո են իրենք, ոչ էլ ոչ են, և չգիտենք ինչ են արդեն իսկ։ Չէ որ այդ մարդիկ ձեզ ձայն են տվել, որպեսզի դուք տարբեր քաղաքական խնդիրներում ձեր ձայնը բարձրաձայնեք և հնչեցնեք այն կարծիքը, որը համակարծիք կլինի ձեր ընտրողների հետ։ Իսկ առհասարակ, ինչ վերաբերվում է Գասպարյանի փեսային և աղջկան, պետք է անպայման բացահայտվի, որ որևէ նախկին պաշտոնյան ինչպես է խաբել ժողովրդին, ինչպես է խաբել պետությանը և ինչեր ունեն նրանք արտերկրներում։ Իհարկե, Հայաստանի Հանրապետությունից, եթե ըստ տեղեկությունների դուրս է եկել և օֆշորներում է գրանցվել 44 միլիարդ դոլար գումար, ապա պատկերացրեք, թե ինչքան տներ, ինչքան բիզնեսներ, ինչքան բնակարաններ և գույք հողատարածքներ ունեն այս մարդիկ օտար երկրներում, նրանց համար Հայաստանի Հանրապետությունից գնալը որևէ խնդիր չէ, նրանք արդեն օտար երկրներում դասավորել են իրենց կյանքը, և այսօր այստեղ ստեղծված է իրավիճակից, իրանք փորձում են պլստալ, փորձում են խուսափել պատասխանատվությունից, և այդ իսկ պատճառով այսօր գնում այնպիսի գործելաոճ նրանց կողմից, որ կարծես թե դասավորում են իրենց գործերը այստեղի, որ ամեն ինչ վերջանա, բիզնեսների հարցերը լուծեն, իրենց տների հարցերը լուծեն և թողնեն Հայաստանի Հանրապետությունից հեռանան։ Ամերիկաներում իրենք արդեն իսկ ունեն իրենց համապատասխան ապրելու միջոցները, և ապրելը արդեն մեղմ է ասած, կյանքը վայելելու միջոցները ստեղծած է, Հայաստանի Հանրապետությունը թալանված է, ժողովուրդն էլ սննկացած է, վերջ։ Միսիան ավարտված է, նրանք կարող են արդեն թռնել Հայաստանի Հանրապետությունից, որոշները թռել են և ազգային անվտանգության ծառայությունը և համապատասխան մարմինները
չկարողացան նրանց ետ վերադարձնել Հայաստանի Հանրապետություն, իհարկե գործընթացները դեռ շարունակվում են եւ հուսանք որ կավարտվեն հիոքուտ Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ այս երկիրը թալանասները կգան Հայաստանի Հանրապետություն եւ պատասխանատվության կենթարկվեն։ Ամերիկաներում Հայաստանից թալանված փողերով միլիոնավոր դոլարներ կուտակել են, միլիոնավոր դոլարներ արժեխությամբ տներ են գնել, մեքենաներ են գնել եւ այնտեղ իրեն սպասում է կյանքը վայելելու տարիները։ Հուսով ենք, որ այստեղ իրենք կստանան իրենց կյանքը վայելելու տարիները բանտում եւ այդ ամեն ինչը կբացահայտվի եւ ամերիկաներում եւ օտար երկրներում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն թալանելով տներ սարքածները, տներ գնացները, այդ ամեն ինչը ավելի ճիշտ կլինի ասել ոչ թե կվերադարձնեն, այլ ստիպված կլինեն վերադարձնել պետությանը։ Եվ այսպես ինչու պետք է ասենք այո Հրայր Թովմասյանի հերացմանը։ Հայաստանի Հանրապետությունում դատական ամենաբարձրագույն կառույցը դա սահմանադրական դատարանն է, իր դատավորներով հանդերձ, որոնք ընդունում են սահմանադրությունը, որոնք կարգում են սահմանադրությունը եւ հետեւում են, որ ամեն ինչ լինի սահմանադրական կարգին, օրենքներին համապատասխան։ Բայց այն մարդիկ, որոնք պետք է հայտնվեն այդ կառույցում, որը լինելու էր բարձրագույն դատական կառույցը, այդ մարդիկ պետք է ամենքը վստահված լինեն ժողովրդի մեջ։ Բայց քանի որ ժողովրդի մեջ այդ մարդիկ վստահություն չեն ներշնչում, ժողովուրդը ասեմ ավելին ատում է դրանցից մի քանիսին, որովհետև նրանք ուղակի ոմանց ձեռքին խաղալիքներ են, որոնցով խաղում է ոմն մեկը, այդ մարդիկ ժողովրդի մոտ ոչ միայն անվստահելի են, այլ նաև ժողովուրդը ատում է այդ մարդկանց, որովհետև նրանք այս ժողովրդին անընդհատ կարող են դավաճանել։ Այսինքն այսօր մենք կարող ենք պահանջել արդարադատություն ազգային անվտանգությունից, ոստիկանությունից, դատարաններից, դատախազությունից, մնացած բոլոր իրավական ինստիտուտներից, բայց ոչ սահմանադրական դատարանից, որը ճակերտների մեջ ասված այս պահին համարվում է բարձրագույն դատական խորուրդ։ Այսինքն սահմանադրական դատարանից այն կողմ Հայաստանի Հանրապետությունում չկա որևէ կառույց, որը կարող է իրականացնել արդարության վերականգնում, սահմանադրության իրականացում եւ սահմանադրությանը համակարգող որևէ կառույց, բացի սահմանադրական դատարանից, գոյություն չունի։ Եվ սահմանադրական դատարանը պարտավոր է վստահված լինել ժողովրդի կողմից։ Եթե այսօր ժողովուրդը ասում է, որ Հրայր Թովմասյանը դա Սերժ Սարգսյանի դրածոնը եւ եթե մերժվեց Սերժ Սարգսյանը, ապա Սերժ Սարգսյանի հետ միասին պետք է մերժվի հանրապետական կուսակցությունը, պետք է մերժվի Սերժ Սարգսյանի կառավարությունը, իշխանությունը, Սերժ Սարգսյանի բոլոր դրածոնները, որոնք տեղ են գտել իշխանական կառավարման համակարգում։ Այդ մարդիկ գնացին, բայց մնաց միայն Հրայր Թովմասյանը, որը այսօր ուզում էր իշխանական տարբեր անձանց հետ հաստատել մտերմիկ հարաբերություններ եւ այդպես իր դիրքերը սահմանադրական դատարանում ամրապնդել, որ ժողովուրդն էլ իրեն մոռանա, իշխանությունն էլ մոռանա, ինքն էլ կարողանա Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մյուսների հարցով զբաղվել արդեն սահմանադրական դատարանում։ Եթե այսօր մենք գնանք եւ ասենք, որ ոչ Հրայր Թովմասյանը պետք է մնա, մենք ուրեմն ասելու ենք, որ ոչ Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Մանվել Գրիգորյանին, Ռուբեն Հայրապետյանին եւ նմանատիպ մարդկանց կողմնակից ենք, եւ եթե Հրայր Թովմասյանը կա, Հրայր Թովմասյանի յետևում նաեւ այդ մարդիկ կանգնած են, որովհետեւ Հրայր Թովմասյանը բխել է այդպիսի մի իշխանական համակարգից, որտեղ եղել են Սարգսյաններ, Քոչարյաններ եւ նմանատիպ մարդիկ, որոնց այսօր ժողովուրդը չի սիրում եւ այդ չսիրելը ապացուցվեց 2018 թվականի դեկտեմբերի 9-ին կայացած խորհրդարանական ընտրություններով, երբ որ Նիկոլ Փաշինյանի թիմը տարավ ձայների ջախջախիչ մեծամասնություն։ Այս դեպքում Հրայր Թովմասյանը արդեն կոնկրետ քաշում է Սերժ Սարգսյանին։ Սերժ Սարգսյանը մտածված հեռացավ, լավ, ազգային անվտանգության ծառայության պետին կհանեն այլ մարդու կնշանակեն, ոստիկանության պետին կհանեն այլ մարդու կնշանակեն, բայց հո սահմանադրական դատարանի նախագահին էլ չեն կարողանալու հանեն։ Եվ հույսը այս մարդկանց Հրայր Թովմասյանն էր։ Եվ այսօր մենք ուզում ենք գնալ նմանատիպ քայլի եւ ոչնչացնել, կոտրել այսպիսի մարդկանց
քաղաքական ոտքերը Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում։